Ինչպե՞ս եք վերաբերվում Նիկոլ Փաշինյանի եկեղեցու և հոգևորականների վրա հարձակումներին։ Դե դա շատ վատ է, եկեղեցու դեմ հարձակում չի կարելի, շատ վատ է։ Եկեղեցին սրբություն է, նա մեր սրբությունն է, պետք չի որ։ Դե եկեղեցին սրբություն է միանշանակ, եկեղեցին առանձին բան է, էլի, պետք է եկեղեցուն չխառնեն։ Եկեղեցին մեր համար սուրբ բան է, ինչ ասեմ ես, եկեղեցու նկատմամբ սխալ է։ Հա, սխալ է, շատ սխալ է, այդ չեմ ընդունում։ Церковь всегда в советское время тоже существовала, отдельно от государства. Я думаю, они как առանձին կառույց должны существовать. Их не стоит, по-моему, критиковать, я не знаю. Հավատքը մարդուն վատ կողմ չի տանում։ Ուղղակի մեր եկեղեցական հավատքը, ոչ թե ես եհովական։ Դարերից մեր եկեղեցիք եղել ա, ինձ թվում ա պիտի մնա եկեղեցիք ամենակարևորն։